バラク・オバマ、マドンナ、ブレッド・ピット、シャロン・ストーン、イヴァン・ウーガント。Նրանք բոլորն էլ ժամանակին մատուցող են աշխատել, զարգացնելով մարդկային շփման իրենց ունակությունները։ Բարև ձեզ, ես Հայկն եմ եւ այս երեկոն կսպասարկեմ ձեզ։ Մարդկանց երկիր հաղորդաշարն այս անգամ անդրադարձել է սպասարկման ոլորտին, մասնավորապես տարեց եւ երիտասարդ մատուցողներին։ Ես սիրում եմ ժամին լինել աշխատանքի վայրում, քանի հնարավորություն ունեմ, քանի ուժ ունեմ, ես կաշխատեմ։ Ես իմ բնավորությամբ շատ նեղած կոտ եմ։ Ամեն ծրտես մոտ եմ ընդունում, բայց այստեղ կոպվել եմ։ Ասում եմ, որ խնդրեմ, ես կփաթեթավորեք, տանենք մեր շանը։ Այս երեխան իրենց հետ նստած միամիտ, ասում է, պապ, խիմեք շուն ունեիք։ Ինչը կարող է ձեզ նեղացնել, որպեսզի մարդիկ լսեն եւ դեր չասեն։ Որն է մատուցողի աշխատանքի չերևացող կողմը եւ ինչ միֆեր են պատտվում նրանց շուրջ։ Մարդկանց երկիր, Հեղինե Ասրյանի հետ, այսօր 21-ին, երկրի եթերում։